ունես հսկայական ընդերք, հարուստ ընդերք, որը գնահատվում է տարբեր գնահատականներով 4-ից 6 տրիլիոն դոլար, այդ հետազոտված մասում։ Քիչ են գնահատել, 4-ից 6-ից շատ է ինքը։ Ամբողջ Մենդելեևյան աղյուսակ։ Բայց հայկական պետությունը փոխանակ այդ ընդերքը օգտագործելու որպես լրացուցիչ եկամուտի աղբյուր, որպեսզի կարողանա եւ սոցիալական խնդիրներ լուծել, եւ ռազմական խնդիրներ լուծել, այդ ամբողջ ընդերքը փաստորեն բաժանել է գրեթե ձրի, ուրեմն տարբեր երկրների ներկայացուցիչներին, եւ մինչեւ վերջերս ընդհանրապես նույնիսկ հարկ չէր ստանում այդ ամբողջից։ Եւ այս իրավիճակի մեջ փոխանակ պետությունը ունենար հզոր եկամուտի աղբյուր, որ ամբողջությամբ հարկատուի վրա չնստեր եւ հարկերը, ես չգիտեմ, բարձրացնելով չսկսեր բան անել, իր գոյությունը պահպանել, հակառակ տրամաբանությամբ է աշխատում։